Նախ եւ առաջ նայեք, ինձ վերաբերում է աստղերի կա, չկա, բան, ես տանում եք, մտցնում եք քրեական գործի մանրամասների մեջ, պարտադիր չէ այդ աստղերը լինեն։ Պլանավորած հանցագործությունը եւ քրեական օրենսգիրքը շատ մանրամասն բացատրում է։ Նույնիսկ կարելի ասենք, չգիտեմ, խումբ ստեղծել, արդեն այդ խումբ ստեղծելը ինչ որ նպատակի համար, հա, հանցագործություն կատարելու, արդեն ինքնին հանցագործություն է։ Մի տարեք, մտցրեք, պրիմիտիվացրեք, մարդկանց փորձեք մանիպուլյացիա անել եւ այլը եւ այլը։ Հետո գիտեք էլի խի չի լսվում, որտեւ դուք ձեր առաջին համարը Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որի ժամանակահատվածում եղել է մի իրանից սենց ռուսերեն տենց բառ կա, ատմախիվցը եղեք, հա, ինքը ձեր առաջնորդն է։ Այդ մարդը մարտի 1-ին, կհիշեք, դուք այն ժամանակ լրագրող էիք, ես տենց իմ մոտ շատ տպավորվել է, ուրեմն սենց օպերայի հրապարակում ցույց էին տալիս սենց վառված կրակ էր, մեջն էլ պլաստմասից սենց ներարկիչներ էին գցած, շպրիցեր։ Բա ուզում էին բան ստեղծեին, որ իբր այդտեղ նարկոմաններն էին հավաքվում եւ այլն։ Ու ձեր ձայնը այդ վաղ չէր լսվում։ Դրա համար հիմա որ խոսում եք ստեղից, էլի չի լսվում, որովհետեւ այն ժամանակ, երբ որ մարդ էին գնդակահարում Երևանի փողոցում, չենք տեսել, չենք լսել, չենք լսել։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես ձեզ վստահեցնում եմ, մարտի 1-ի գործով, անկախ նրանից, թե քննիչները, որոնք հիմա որ փախած են երկրից, փամփուշտների պարկուճները թաքցրել են, չեն թաքցրել, ինչ քաղաքական կոնյունկտուրա եք ուզում իրա շուրջը ստեղծեք, որ Ռոբերտ Քոչարյանին արդեն երեք լեզվով, այնքան ենք ասել, երեք լեզվով հայր մերն եք սովորացրել, իրա շորերը փոխել եք, չգիտեմ, ինչ որ բլոգեր եք դարձրել, ես չեմ բացառում, որ ինքը մի օր, որովհետև այդ ճանապարհը դրան ա տանելու, նաև եթե կարիք լինի, կարող է նաև եթերով զռա, էշի պես, ոնց որ ինքն էր ասում, որպեսզի ամեն ինչ անի, ամեն ինչ անի, որ հայտնվի ստեղ, որպեսզի կարողանա այնուամենայնիվ այդ քաղաքական ազդեցությունը ունենա։ Բայց մի արեք, ակնհայտ էր, որ ձեր ասած մարդու շարժումը ավարտվել էր։ Եկավ, մի հատ այնտեղ գնաց, մի հատ գառ գրկեց, մի հատ ստեղ, կներեք այդ բառի համար, լավ չասեմ, հետո չասեմ վատ բան ասեցիր, ոչ այնքան խելացի միտք ասեց, հետո չհեղափոխություն ա, չպաշտոնակռիվ ա, վերևից եկած, ինչ որ բաներ խոսած, ակնհայտ էր, որ քաղաքական պայքարը ավարտվել էր, եւ ակնհայտ էր, որ մնացել էր մի բան, երբ որ այստեղ, մենք ստեղ նստած, կազմակերպված, երբ որ մուտքը բաց էր Բաղրամյանի, հրահրվում էր բախում, կոչ էր արվում հարձակում կատարել ոստիկանության վրա, կոչ էր արվում հարձակում կատարել ոստիկանության վրա, որպեսզի ինչ-որ քաղաքական կշիռ ունենա։ Ավարտվել էր, 50 հոգի մարդ չէիք կարողանում հավաքեիք Տավուշը հանուն փրկության։ Հետո այդ Տավուշը դառավ, եկավ հրապարակ, ես դառնալու եմ վարչապետ, հետո դե վեհափառը ամեն ինչից տեղյակ է, այն վեհափառը, որը որ ոչ մի բանի հետ կապ չուներ իբր այդ ժամանակահատվածում, իր օրհնությամբ, հա ինչ անենք, ես Կանադայի քաղաքացի եմ, այդ ում եք գժի տեղ դնում, ուզում եմ հասկանամ դուք այս երկրում։ Այդ ում եք ուզում ձև անել, որ այդ 18 արդարները, արդարացրեցիք, հա, դուք տենց ձերոնցով հավաքվեցիք, այսքանը արդար են, այսքանը մեղավոր են, չի լսվում, պարոն Մանուկյան, չի հասկացվում։ Դրա համար էլ այսօր պրոբլեմ ունեք ազգային ժողով անցնելու։ Դուք փոզմիշ արեցիք ձեր այն ձայները, որը որ ստացել եք 2021 թվականին։ Հիմա դուք ում գիտեք ձեր մեջ, որ չեք անցնում, հիմա ձեր մեջ քննարկում եք, որ ինչի դաշինքով գնացիք, միգուցե շեմը մի քիչ ավելի ցածր պետք է լիներ, որ այնուամենայնիվ անցնեիք, չանցնեիք եւ այլը եւ այլը։ Ձեր գնահատականը հունիսի 7-ին դուք ստանալու եք։ Հիմա էլ եք ստանում։ Դուք կարող եք հիմա մի հատ հանրահավաք անել։ Զուտ վստահ չեմ։ Տեսեք, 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 այսօր հանրահավաք կարողացել է անել Ուժեղ Հայաստան այդ կազմակերպությունը, ԶԱՕ-ն, ես ԶԱՕ եմ ասում, Закрытое акционерное общество ռուսերեն, հա, որը որ պարզվում է փողով, սպարտիվկա շալվարով, ինչով? Պերաշկիով բան եւ այլը, սենց այդ կազմակերպված է, իրանք գոնե ինչ որ փողի մասով կարողանում են կազմակերպել։ Ձեր մի մասը արդեն տեղավորվել է այդ պլատֆորմի մեջ։ Ձեր մոտից մասը, մյուս մասը տեղավորվել է Բարգավաճ Հայաստանի մեջ է տեղավորվել։ Էսա ձեր քաղաքական հետագիծը, եւ ստեղ խնդրում եմ, Քրեական գործերի մասին մի խոսացեք, այդ որ տենց հպարտանալով ասում եք ես հանրայինի եթերով կարդացի ես ինչ բան է, նայում է այդ եթերը, ասում լավ, այս մարդը լրագրող է, այս ինչ է անում։ Ինքը չի հասկանում, որ սրանով ինքը նախ այդ տաղտկալի եւ բան խոսակցությունը ոչ մեկին հետաքրքիր չի, երկրորդը ինքը փակում է այդ խոսակցության էջը մեկ ընդմիշտ բոլոր հետաքրքրված նույնիսկ մարդկանց համար։ Նույնիսկ այդ լրագրողական բանը ձեր մոտ չի աշխատում, եթերում ինչ խոսակ։ Չեք կարողանում եթեր գնաք։ Չեք կարողանում եթեր գնալ։ Ամեն ձեր եթեր գնալը քիչ ամնում պատից դնեմ, սենց ասեմ։ Դնեմ ես տարածեմ։ Որովհետև այն ինչ եք անում դուք ձեր գլխին, սենց ասեմ, մեզ բան պետք չի անել։ Մենք գտել ենք մարտավարությունը ձեր հետ քաղաքական պայքարի։ Ձեզ պետք է եթեր տալ։ Եթեր, միկրոֆոն, խոսալու հնարավորություն։ Մենք կարանք բան չանենք, սենց նստենք նայենք, ոնց եք դուք ձեզ ամեն օր փակում, փակում որպես քաղաքական միավոր, դուրս եկեք այդ տրամաբանությունից։ Սխալ արեցիք, պաշտոնները չվերցրեցիք, վախեցաք, սատանու պես վախենում եք մեզանից, մեր հետ գործուղումների գալ։ Էդ ի՞նչ է, էդ ի՞նչ է։ Դա ձեր աշխատանքն է, վայ, մեզ հանկարծ չնկարեն։ Այն Գեղամ Նազարյանի գլխին էդ ի՞նչ սարքեցիք նկարվելու համար, որ մեր հետ գործուղման էր եկել։ Այդ վախը չկա, բախի չեք գալիս մեր հետ բաների, գործուղումների։ Կամ ուրիշ բան ասեմ, մենք իրար տեսնում նորմալ բարևում ենք, շփվում ենք, որը նորմալ է, դա նորմալ է։ Ես էլ վաղը որ ընդդիմություն լինեմ, ես էլ եմ բարևելու, շփվելու, դա նորմալ է։ Ձեր օգնականները մեզ տենում սենց այսահարվում առանց բարև տալու սենց բան, էդ ի՞նչ է, էդ ինձ ում հասկանամ, ինչի եք դուք հասնելու դրանով։ Փոխնախագահի պաշտոնը չվերցրեցիք, որպեսզի իշխանին Սաղաթելյան հանկարծ չնեղացնեք, որտեվ դրեց, ասեց կամ ես պտի լինեմ, կամ ձեզանից ոչ մեկը պտի չլինի։ Գիտեք, չգիտենք այս խոսակցությունները։ Գիտեք, չգիտենք։ Հիմա էլ գնացել եք Ռոբերտ Քոչարյանից, փորձում եք տենց բարի ռուսերեն բառ կա, պուշիստի կերպար սարքել։ Իրան էլ ինչքան շատ եթեր տաք, այնքան լավ։ Ինչքան շատ ինքը եթերում լինի, ասեմ, քիչ ամնում դնեմ պատիս այդ իրա այդ բան, ոնց Քոչարյանը բան Նիկոլի օրոք դարավ բլոգեր, ես այդ անկեղծ ասած այդ այն որ սենց ինքը սենց բաների մեջ էր, տենց ձևի մեջ էր, ձևի մեջ էր, ուժեղ տղա էր խաղում Հայաստանի Հանրապետությունում, այդ ո՞րն է այդ տղամարդը, որ պետք է հեղափոխություն, բա ուր է այդ ուժեղ տղեն, հիմա ուրիշ ուժեղ տղա է հայտնվել, Ռուսաստանից եկել է, բան, բոլորը գնում են տեղավորվեն իրա տակ, ինքն էլ պայքարում է, որ գոնե հաշիվ լինի, պատրաստ է ամեն ինչ անի։ Ես հասկանում եմ, բայց այս ամենը իրոք քաղաքական ուժի համար խղճուկ ավարտ է։